ասա վրա։ Նրանք շարունակեցին ապրել զգում կոչվող տարածքում։ Կանգարան այնտեղ, որտեղ ընդունեցին նրանց գրկալը։ Որովհետև ընդունողները գիտեին, որ նրանք աշխատասեր են, անխարդախ են, ազնիվ են, երախտապարտ են հանդեպ նրանց, ովքեր թույլ են տալիս ապրել իրենց երկրին դա։ Գաղթական հայեր դարձան ճգնաժամկետ։ Կապում են աշխարհին, բայց կարոտում։ Արյան հիշողության, ընդհանուր ցավի, հույսի, ֆրեշի դիտարկում, անվերջ վերադարձում մեջ է։ Իսկ անչողը մայր է, որ թեկուզ հեռվում, թեկուզ հեռվի, հարուստի պես իրեն է զգում, ունդարձի քարավանը։